Ամենաերկար մազեր ունեցող կանայք աշխարհում բնակվում են Չինաստանի Դաժայ գյուղում։ Ավելին, նրանք գրանցվել են Գինեսի ռեկորդների գրքում։ Դաժայը Հոնգյաո ժողովրդի հայրենիքը դարձել է յուրօրինակ մշակութային խորհրդանիշ իր կանանց երկար մազերի շնորհիվ։ Գյուղի կանանց մազերի միջին երկարությունը շուրջ 1.5 մետր է, իսկ որոշ դեպքերում նրանք հասնում են 2 մետրի։ Գինեսի ռեկորդների գրքի տվյալներով Դաժայը համարվում է աշխարհի ամենաերկար մազերով կանանց համայնքը։ Անվերջ երկար մազերն այստեղ միայն արտաքին գեղեցկություն չեն, դրանք սերնդեսերունդ փոխանցվող ավանդույթ են։ Դրանք համարվում են նաև երկարակեցության և հարստության խորհրդանիշ։ Յաո ազգի աղջիկը կարող է մազերը կտրել միայն մեկ անգամ՝ 18 տարեկանում, ինչը խորհրդանշում է նրա պատրաստությունը ամուսնության։ Մինչ ամուսնություն մազերը ցուցադրելը համարվում է անթույլատրելի ու աղջիկները կրում են գլխարկ՝ դրանք ծածկելու համար։ Կտրված մազերը չեն նետում, դրանից աղջկա տատիկը պատրաստում է գլխազարդ, որը հարսանիքի օրը վերադարձվում է հարսնացուին։ Նախկինում միայն ամուսինը կարող էր տեսնել, թե ինչպես է կինը սանրում իր մազերը։ Հիմա այն հրապարակայնորեն ցուցադրվում է զբոսաշրջիկների համար օրը մի քանի անգամ։ Գյուղի կանայք բացատրում են, որ երկար, սև, մետաքսանման մազեր երկարացնելու գաղտնիքներ չկան։ Պարզապես նրանք սովոր են մազերը լվանալ բրնձի ջրով, ինչը մազերին հատուկ փայլ և առողջ տեսք է հաղորդում։ Հարցս ուղղեմ իգական սեռի ներկայացուցիչներին, իսկ դուք կցանկանայի՞ք ունենալ նման երկար վարսեր։ Դուք որոշեք, իսկ մենք կհանդիպենք։